Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռեցին շարունակում է աջակցել սահմանին կանգնած զինվորին ու կամավորին, հերթական բեռնատարը լցված անհրաժեշտ պարագաներով մեկնել է Տաշիր քաղաքից։ Մարտակերտ ուղարկված օգնության մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Ապրիլի սկզբից սկսած Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում Ադրբեջանը նախադեպ լայնածավալ մարտական գործողություններ էր սկսել։ Հաշվի առնելով այդ լարվածությունը, հանրապետության բոլոր մարզերի բնակիչները պատրաստակամություն հայտնեցին առաջին անհրաժեշտության պարագաներ հավաքագրել և ուղարկել Արցախ։ Լոռու մարզում ստեղծվեց Լոռի Արցախ մարզային հանձնախումբը, որի միջոցով մարզի բոլոր համայնքներում հավաքագրված օգնությունը կենտրոնացվում է մեկ վայրում և փոխադրվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Տաշիր քաղաքի բնակիչները ևս անմասն չմնացին այս նախաձեռնությունից։ Տաշիրում ստեղծվեց Լոռի Արցախ մասնաճյուղը, որտեղ հավաքագրվում էին տաշիրցիների օգնությունը և ուղարկվում Արցախ։ Մենք տեղեկացրել ենք բնակիչներին, տնտեսվարողներին, համայնքային և քաղաքացիական ծառայողներին, բոլորը միահամուռ մեկ մարտուն նման իրենց ցանկություններով, իրենց կամքով եկել են, ներկայացրել են, պատրաստակամություն են հայտնել, որպեսզի իրենք իրենց լուման ներդնեն որոշակի պարենով և գումարի տեսքով կարողանան օգտակար լինեն։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը նշեց, որ քաղաքապետարանը կատարել է որոշակի կազմակերպչական աշխատանքներ ծննդի հավաքագրման համար, իսկ տաշիրցիները ակտիվորեն մասնակցել են հավաքին իրենց հնարավորությունների սահմաններում, հագուստ, հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն, պարածածված սննդամթերք, քաղցրավենիք և այլ անհրաժեշտ պարագաներ հավաքագրելով։ Ցանկությունը շատ է, մարդկանց հոսքը բավականին մեծ է, մարդիկ պատրաստակամ են։ Հիմա մենք երևակայի այսօր առաջինը կուղարկենք, դրանից հետո եթե պետք լինի, ևս մեկ անգամ մեկ մեքենա կուղարկենք Արցախ։ Նախաձեռնությունը շարունակական է լինելու, վստահեցնում է քաղաքապետը։ Տաշիր երկրապահ կամավորական միության պատանիները ևս ոգևորում են հայ զինվորին և վստահեցնում, որ անհրաժեշտության դեպքում նրանք հայ զինվորի կողքին են։ Մենք կայնած ենք հայկական զինվորների կողքին, միշտ պաշտպանելու ենք իրանց ու պատրաստ ենք իրանց հետ միջև վերջ պատրաստ թուրքեր դեմ մեր թշնամիների դեմ։ Հայ զինվորի հետ են նաև տաշիրցիները, ովքեր ամուր պահելով թիկունքը, պատրաստ են նաև կանգնել առաջնագծում զինվորի կողքին։ Տաշիրցին բանակի կողքին է, տաշիրը մեր զինվորների կողքին է և սա ամենանվազագույնն է, որ մենք կարող ենք անել մեր զինվորների համար։ Սա այն ամենաքիչն է, որ ես կարող եմ անել, մենք կարող ենք անել սահմանի մեր սահմանապահների, մեր երեխաների համար և պատրաստ ենք օգնելու ամեն ինչով։ Տաշիր Լոռի Արցախ հանձնախմբի առաջին մեքենան լի հագուստով, սննդամթերքով, քաղցրավենիքով և այլ անհրաժեշտ պարագաներով մեկնեց Մարտակերտ։ Պաշտամատինյան Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։ Շնորհակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ցավակցական հրագիր է հղել Սարոխանյանների ընտանիքին, բանաստեղծ և թարգմանիչ Հրաչյա Սարոխանի մահվան կապակցությամբ։ Անդառնալի կորուստի այս ծանր պահին խորհրդավորություն և զորակցություն եմ հայտնում ձեզ, ձեր հարազատներին և մերձավորներին անվանի բանաստեղծի և քաղաքացու մահվան կապակցությամբ, ում թողած գրական ժառանգությունը մնայուն արժեք է հայ գրականության մեջ, ասված է հերագրում։ Ցավակցական ուղերձ է հղել նաև Վանաձորի քաղաքապետը, մասնավորապես նշելով խորվիշտ ապրեցի, տեղեկանալով Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, հայ մեծ բանաստեղծ թարգմանիչ Հրաչյա Սարոխանի մահվան մասին, անվանի բանաստեղծն իր ուրույն հետքն է թողել հայ պոեզիայում, նա երկար կհիշվի իր հարազատների, ընկերների և հազարավոր ընթերցողների կողմից, հազարավոր վանաձորցիների, Վանաձորի համայնքապետարանը ողջ աշխատակազմի, համայնքի ավականու և իմ անունից խորհրդավորություն եմ հայտնում Հրաչյա Սարոխանի ընտանիքին, հարազատներին, գրչակից, ընկերներին, գրված է Սամվել Դարփինյանի ցավակցական ուղերձում։ Շնորհակալ ենք թողարկումը և տեսանյութ նվիրված Հրաչյա Սարոխանի հիշատակին։ Կյանքս երազի մեկնություն էր սոսկ, ուր խորուրդ ուներ չասված ամեն խոսք։ Մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Մի անգամ մի 10 տարի առաջ դիմ ընտրությունների ժամանակ ավականու անդամի թեկնածություն էի դրել, որպեսի մշակույթի բանի հարցերով մարդ լինի ընտեղ։ Քանի ձայն տված լինեն, որ լավ լինի։ Էն էլ մեր ես թաղում, 7 ձայն, որից երկուսն էլ երևի մեր տնեցիքն էին տվել։ Դե հիմա ասում ես սենց, նենց։ Ուզում ես իմանաս, ես խրովածել եմ ես մարդկանցից, ամեն նեղտեղին ես եմ հասել սրանց,
հազար բան է եղել ժամանակին, միջնորդել եմ, եկել են ինձ ասել են այս հարցը ոնց անենք, այս ջուրն է, այն է, այն է, բայց հենց տեղը եկավ, ես ով եմ, ինձ չեն ճանաչում։ Ինձ ճանաչում է գրական աշխարհը, նորմալ կարդացող մարդիկ մի քիչ։ Մեկ էլ պրեզիդենտներն են մի քիչ ճանաչել, բայց ինձ ամենաշատը ճանաչածը ինձ ոչ մի պարգև չի տվել։ Հիմիկվա ախր մարդկանց իմ պոեզիան չի հետաքրքրում, իրեն հացը բանն է հետաքրքրում, ոնց անի։ Մինչև մի քիչ սոցիալական վիճակը չլավանա, այդ հոգևորը մարդուն պետք չէ։ Ինչ որտեղ վախենում եմ, որ սխալ լինի իմ կարծիքը, որտեղ համենայն դեպս սուբյեկտիվ բան է, մի քիչ ավելի պոետը չէ, մի քիչ այլ կարգի է նայում։ Լորին կորցրեց նրան, կորցրեց բանաստեղծի, որի հիշատակի առջև լորեցին ու հայը դեռ երկար պիտի խոնարհվի, նույն լորեցին ու նույն հայը, որից Հրաչյա Սարուխանը գնաց խռոված։ Հիմիկվա մարդուն իմ պոեզիան չի հետաքրքրում, առիթի դեպքում ասում էր Հրաչյա Սարուխանը։ Հետո շարունակում, մարդիկ հացի խնդիր ունեն, այսպես ասես արդարացնում էր անարդարը։ Իսկ իրականում մեծարանքի արժանի բանաստեղծի պոեզիան հետաքրքրում էր բոլորին կամ շատերին, ովքեր խոստովանում էին, Սարուխանը մեծ բանաստեղծ է։ Բանաստեղծ, ում ոչ կոչումներ, ոչ էլ գնահատանք պետք չէր, նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար։ Բայց քիչ չեն նաև գնահատականները, Հրաչյա Սարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամը, արժանացել է Լորվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Իսկ նրա գլխավոր կոչումը մարդ կոչումն է, մարդով համեստությամբ թաքցնում էր իրեն ու երբ խոսում էր անհասելի հանդարտությամբ, իր մեծության մասին ամենքից ու ամեն բանից կարելի էր իմանալ, բայց սեփական շուրթերը, սեփական եսի մասին լուր էին մշտապես։ Վիլյամ Սարյանը ասում է, եթե բարին չլիներ, բարին հաստատ կա, մարդկությունը կվերանար, այս մարդկությունը վարությամբ է, չէ, շփվում, ապրում։ Հրաչյա Սարուխան, հայ թարգմանիչ, բանաստեղծ, հեղինակ է, եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ և այլ ժողովածուների, Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից, Հրաչյա Սարուխանը սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժինը, ապա ուսումը շարունակել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում։ 1983-ին հավարտել է Մոսկվայում Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները։ Արտի բանաստեղծության երևելի դեմքերից մեկը, որքան հաշտ էր ամենքի ու ամեն բանի հետ, այնքան անհաշտ էր նրա խաղաղությունը։ Հրաչյա Սարուխանին հաճախ կարելի էր տեսնել Հայքի հրապարակում, մտամոլոր քայլելիս, հաճախ միայնակ, հաճախ գրչակիցների կամ պարզապես ընկերների հետ։ Այդքան ազդեցիկ գրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Որտեղ էլ որ լիներ Հրաչյա Սարուխանը, փորձում էր ինչ-որ լավ բան անել, եթե հասակակից, ապա մի քիչ հաց լիներ, մի քիչ էլ գինի, եթե սերունդներ, ապա խորհուրդներ ու կյանքի դասեր։ Տերևների տակ թող սերը քնի, մոմերը հալվեն կաթիլ առ կաթիլ, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ շուրթերս, ատիր, լուսին այս գիշեր ագրավ կդառնա, աստղերը մոշի փայլփլուն հատիկ, խղճմտանքներիդ հաշիվը խառնած, ատիր խնդրում եմ աչքերս, ատիր, թող այս գիշեր էլ սրբերնից խապեն, սատանան հառնի երկնքի պատին, աղոթագրքի մրուրը լափեմ, ատիր խնդրում եմ մեղքերս, ատիր, թող զուգավորվեն ժպիտով ցինիկ, ստույգ դժողքն ու դրախտը պատիր, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ աղոթքս, ատիր։ Հրաչյա Սարուխանը նաև մեծ հայրենասեր էր, հայրենիքը անվանում էր իր հիշատակած միակ երկիրը։ Դու իմ հետադարձ հասցեն ես միակ և իմ եզակի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ,
իմ հիշատակած միակ երկիրը։ Անկրկնակոշիկ համապատմության սայթակումները մեզ աղավաղել և թաց երկերս փակ վերքերից մեջ սատանայաբար փորձել են թաղել, որպեսի դառնամ թափառող ծրար, չունենամ նույնիսկ հետադարձ հասցե, բայց մենք վերստին փարվել ենք իրար ու հուսաբանել, Տեր մի Արասցե, դու իմ հետադարձ հասցեն ես միակ իմ անկրկնելի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Հրաչյա Սարուխանը կա, բանաստեղծը, թարգմանիչը, հայրենասերը ու սիրո երգիչը կա, ու ինչպես ինքն է իր բանաստեղծություններից մեկում ասում, ահա և չկամ, և իմ փոխարեն մնացին երգերն իմ թերահայտ, և հիմա պիտի լոգ երգերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն, ու որքան էլ այո հավերժական է Հրաչյա Սարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը, որքան բան չգրեց գրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Ինչ ասեմ, ցանկանալ առողջություն առաջին հերթին, մարդիկ առողջ լինեն, եթե առողջ լինեն մի ձևով էլի դրսի բարեկամության հաշվին, ներսի ընկերության հաշվին, ամեն կերպ էլի կապրեն, առողջություն եմ ցանկանում և համբերություն եմ ցանկանում, համբերությունը մեծ բան է, համբերանք և մի բանաստեղծությամբ կավարտեն։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին, մի թռչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն արարատին, համբերություն դուր թռչունին, երկնային տեր, ու թռչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենավաղ երգի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն դուր արյանս, երկնային տեր, ու թռչունն այդ երբեռանար չարտասվեի, ու թռչունն այդ հեռանալիս լացը զսպեր, օրերը մեկիկ ետ դարձվեին, համբերություն դուր օրերին, երկնային տեր, ու երևար նախնաշխարի կենտրոնը վես, երկինքը բարր ու երկիրը բարիստ վեր, ու լինեինք, չլինեինք թռչուն ու ես, համբերություն, համբերանքիդ, երկնային տեր։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։Կրթության որակը լորու մարզում նախագիծն այսօր անդրադառնում է Վանաձորի մաթեմատիկայի և բնագիտական առարկաների խորացված ուսուցմամբ Էվդիկա դպրոցին, որը մարզում իր տեսակի մեջ առաջինն ու միակն է։ Դպրոցի առավելությունները Վաչեմ Մատինյանի տեսանյութում։ Մասնակցել եմ քիմիայի հանրապետական խուլին, առաջի կարգ եմ ստացել, մաթեմատիկայի հանրապետականին մասնակցել եմ, բայց մրցանակ չեմ բերել։ Անցած տարի էլ որ մասնակցել ենք արդեն միջազգային օլիմպիադաների, այս տարի էլի նույնպես ենք մասնակցելու, մի հատ ադբորներ ատեղ ունենալու, նախընտրական փուլ, հետո թիմը որոշվելու է։ Ես երկարաշկայից մասնակցեցի օլիմպիադաներին, մաթեմատիկայից բերեցի գովասանագիր, կենսաբանությունից երկրորդ կարգ, քիմիայից առաջին կարգ։ Այդ կրկին մասնակցել ենք քիմիայի հանրապետական օլիմպիադային և գրավել առաջին կարգ, փուլ մայիսին տեղի ունենալու Մոսկվայում քիմիա Մենդելեևյան օլիմպիադան, և կմասնակցեն կրկին 4 հոգով թիմը։ Վանաձորի մաթեմատիկայի և բնագիտական առարկաների խորացված ուսուցմամբ Էվրիկա դպրոցի աշակերտների վերջին մեկ շաբաթվա ընթացքում գրանցած ամենամեծ հաջողություններն են թվարկում աշակերտները։ Դպրոցի 3 աշակերտները մասնակցել են հանրապետական օլիմպիադաների, գրավել առաջին և երկրորդ կարգեր, արժանացել գովասանագրերի։ Վերջիններս ներկայումս ընդգրկված են միջազգային մրցումների նախապատրաստական փուլում։ Այդ խմբից ընդրվելու է 4 աշակերտ, ովքեր հուլիսին Հայաստանը ներկայացնելու են քիմիայի միջազգային օլիմպիադայում։ Մինչ այդ խումբը մայիսին կմասնակցի Մոսկվայում կայանալիք Մենդելեևյան օլիմպիադային։ Հանրապետությամբ այդ դասարանների բոլոր առաջի ուժեղ երեխաները գտնում են մեր դպրոցում։ Նորում ասպետ Արթուրն Ալվանյանը պատվոգրերով պարգևատրել է աշակերտներին օլիմպիադաներում բարձր ցուցանիշ արձանագրելու համար։ Վանաձորի Էվրիկա դպրոցը կառավարության որոշմամբ հիմնադրվել է 2001 թվականին, դա մաթեմատիկա և բնագիտական առարկաների ուսուցմամբ գիշերօթիկ դպրոց էր, որը 2003 թվականին ձեռք բերեց հատուկ դպրոցի կարգավիճակ։ Հիմնադրման օրից դպրոցը ղեկավարում է մանկավարժական գիտությունների դոկտոր, Ռուսաստանի բնագիտության ակադեմիայի պրոֆեսոր Արմեն Ծատուրյանը։ Վերջինս նշում է, որ դպրոցի ստեղծման անհրաժեշտություն կար, քանի որ այդ տարիներին Լոռու մարզից հանրապետական օլիմպիադաներում բնագիտական առարկաներից մասնակիցները աչքի չէին ընկնում։
Եվ այդ անհանգստության արդյունքը եղավ այն, որ 2001 թվականին ուրեմն սկսվեց այդ խնդրին եւ մազում ստեղծել այսպիսի դպրոց, որտեղ խորացված ուսուցում կիրականացվի մաթեմատիկայից եւ բնագիտական հասկանալից։ Լոռու մարզում իր տեսակի մեջ առաջին ու միակ դպրոցն է, որտեղ խորացված ուսուցանվում են մաթեմատիկա, ֆիզիկա, կենսաբանություն, քիմիա առարկաները։ Դասաժամերից բացի նույն նպատակով անցկացվում են լրացուցիչ պարապմունքներ, իսկ մնացած մյուս առարկաներն անցնում են առարկայական ծրագրին համապատասխան։ Դպրոցում աշակերտների ընդունելությունը 7-ից 12-րդ դասարանում կատարվում է հարցազրույցով՝ մաթեմատիկա, կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա առարկաներից։ Այստեղ սովորում են մարզի տարբեր համայնքներից երեխաներ։ Եվ տարիների ընթացքում միջև օրս այդ աղցուկները անթաց շատացել և պսպատքվել են։ Արմեն Ծատուրյանը որպես հաջողություն առանձնացրեց նաև, որ հանրապետության 6 մասնագիտացված հանրակրթական հաստատությունների կրթաթոշակի ծրագրով դպրոցի 14 աշակերտներ ստանում են կրթաթոշակ։ Ընդվում այնտեղ ոչ միայն Օլիմպիադայի ակտիվ մասնակցած երեխաններ են ընդգրկված, այլ նաև մազային, մշակութային, տարբեր միջոցառումներին ակտիվ երեխաները։ Ներկայումս դպրոցում գործում է 10 դասարան 177 աշակերտով։ Վերջիններս մեծ հաջողությունների են հասել ոչ միայն հանրապետական, այլ նաև միջազգային օլիմպիադաներում։ Աշակերտները մասնակցել են 10-ից ավելի միջազգային օլիմպիադայի։ Երկու անգամ Վիետնամի հանրապետություն, ֆիզիկայից, քիմիայից, հարավային Կորեա, կենսաբանությունից, քիմիայի միջազգային օլիմպիադաներին մասնակցել Անգլիայում, Ճապոնիայում, Թուրքիայում, մաթեմատիկայից Ղազախստանում, Արգենտինայում, ընդ որում Ճապոնիայից մեր երեխաներից մեկը, սա 20-րդը, աշխատել է բրոնզե մեդալին, իսկ մյուս աշակերտը մեր մաթեմատիկայից Արգենտինայից ուրեմն աստաթե մեդալի աշխատել։ Հաջողությունները շարունակվում են ոչ միայն վերոհիշալ ոլորտներում, այլ նաև սպորտում և մշակույթում, նշում է տնօրենը։ Արմեն Ծատուրյանը հավելեց, որ դպրոցի և աշակերտների հաջողությունները պայմանավորված են նաև իրենց գործի նվիրյալ մանկավարժների կրտնաջան աշխատանքով։ Դպրոցում դասավանդում է 40-ից ավելի մանկավարժ, վերջիններից շատերը տարակարգ ունեցող մասնագետներ են, հեղինակ են գիտամեթոդական հոդվածների։ Տարվա լավագույն ուսուցչի կոչման են արժանացել 5-ը, ինչպես նաև կրթության և դաստիարակության գործում ունեցած ավանդի համար մարզի ղեկավարի կողմից շնորհակալագրերով են պարգևատրվել դպրոցի մի շարք ուսուցիչներ։ Մեր ուսուցիչներն էլ երեցին մասնակցում են տարբեր ուրեմն մրցույթների, և քիմիայից և մաթեմատիկայից մեկ ունեցել են հաջողություններ։ Հաջողությունները այսքանով չեն սահմանափակվում, նշում է տնօրենը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում 2015 թվականի նոյեմբերին դպրոցի երկու աշակերտներ պարգևատրվել են հանրապետության նախագահի մրցանակով։ Այսինքն տարի 7-8 տարի, որ մեր երեխաները մասնակցում են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստան հանրապետության նախագահի ամենամյա մրցանակաբախտությանը, տարվա լավագույն աշակերտ ամանակարգում։ 2015 թվականի օկտեմբերին մեր երկու աշակերտներ Պարքև Ավիտիսյանը և Արթուր Ղազարոսյանը, որ արդեն իսկ ուսանող է, ստացան այդ մրցանակը։ Իսկ Հակարտության գիտության նախարարության Vivaselm.tez, Unicom և Synopsis ընկերությունների համատեղ հովանավորությամբ 2015 թվականի սեպտեմբերից հանրապետության 5 դպրոցներում գործում է պիլոտային ծրագիր, որով դպրոցների 10-րդ դասանցիները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Նշված ընկերությունների ֆինանսավորման վերանորոգվել, կահավորվել ու համակարգիչներով է ապահովվել դպրոցի դասասենյակներից մեկը, որտեղ աշակերտները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ, առարկան աշակերտներին դասավանդելու համար 2 ուսուցիչներ մեկնել են վերապատրաստման։ Հանրապետության 5 դպրոցներում ուսումնասիրվում է տեղեկատվական տեխնոլոգիաներ, ծրագրավորում և միկրոէլեկտրոնիկայի տարեր, որի արդյունքում 17 դասանցիներ մեր արդեն իսկ կահավորած համակարգչային պայմաններում ուսումնասիրվում է տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Այդ նույն երեխաները մյուս տարի ծրագրավորում կշարունակեն սովորել, իսկ այն մյուս տարի 10-րդ դասում միկրոէլեկտրոնիկան։ Ինֆորմատիկայի ուսուցչուհին Այնե Բաղդասարյանը նշում է, որ ծրագրի նպատակն է, որպեսզի աշակերտները ավագ դպրոցից ունենան որոշ գիտելիքներ հետագայում մասնագիտական կողմնորոշման համար։ Առաջին տարվա ընթացքում աշակերտները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ, հետագա տարիներին ավելանում են նաև ծրագրավորում և միկրոէլեկտրոնիկա մասնագիտությունները։ Քանի որ Հայաստանում ՏՀՏ ոլորտի մասնագետների կարիք շատ կա, ու եթե աշակերտները այս տարիքից արդեն գոնե ինչ-որ չափով պատրաստ լինեն, նրանք կարողանան ավելի լավ կողմնորոշվել, թե հատկապես հետագայում որ բնագավառն ընտրեն, որպեսզի հետո կարողանան ունենալ մրցունակ աշխատանք։
Դպրոցի շրջանավարտները իրենց ուսումը շարունակում են հանրապետության, ինչպես նաև արտասահմանյան բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ներկայումս երկուսը սովորում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երկուսը Սինգապուրում, իսկ 10-ից ավելի շրջանավարտներ Ռուսաստանում։ Եվ շարունակում են մագիստրատուրան, մենք իմացեցինք։ Շարունակում ենք նոր հուշագիր, World Vision Հայաստանի հետ լորու Մարսպետ Արթուր Նալբանդյանը ընդունել է կազմակերպության ներկայացուցիչներին։ Առաջիկա 5 տարվա ծրագրերն արդեն տեսանելի են առավել պարզ առաջարկվող տեսանյութում։ Թվականից World Vision միջազգային կազմակերպությունը Լոռու մարզում է իրականացնելով բազմաթիվ ծրագրեր։ Կազմակերպության թիմի անդամներին World Vision Հայաստանի ղեկավարի գլխավորությամբ ընդունեց Մարսպետ Արթուր Նալբանդյանը։ Նախորդ 6 ամիսների ընթացքում կազմակերպության ռազմավարության արդյունքների ամփոփումներ հանդիպման նպատակը ու նաև նոր հեռանկարների ընդլայնումը։ Այս պահին ծրագրային տեսանկյունից կազմակերպությունն աշխատում է մարզի 29 համայնքներում, որից 18-ը Տաշիրի և Ստեփանավանի համայնքներն են, և 11-ը Ալավերդու տարածաշրջանի համայնքները։ World Vision-ի հիմնական խնդիրներն ու նպատակներն առանձնացնում է առավել խոցելի ընտանիքների և այդ ընտանիքների երեխաների կրթական ու սոցիալական աջակցության օղակը բարեկեցիկ դարձնելուն։ World Vision-ի տարածքային գրասենյակում որոշակի փոփոխություններ են իրականացվել, ոչ թե ծավալային, այլ գործառույթների տեսանկյունից։ Կազմակերպության հետ լուրջ առաջընթաց արդեն գրանցել է մարզը, իսկ ակնկալիքներն ավելին են նաև առաջիկա 5 տարիների համար, որն ամրագրվեց կողմերի հուշագրի ստորագրությամբ։ Ընկերության փորձը և անցած ճանապարհը ոչ միայն մեզ հնարություն է տալիս համագործակցելու, այլ նաև մենք կառույցի աշխատակիցներից շատ բան սովորելու, որովհետև շատ-շատերը անցած ճանապարհն են, միջազգային տարբեր կառույցներում աշխատել են և այլն և այլն։ Սա մեզ հնարություն է տալիս, որպեսզի մեր մարզում մենք համագործակցության ամենաբարձր մակարդակը Կազմակերպության ղեկավար Ժիրայր Էդիլյանն ասում է, որ ցանկացած աշխատանք, որը կազմակերպությունը կատարում է համայնքներում, անհնար է առանց մարզային ու տեղական իշխանությունների հետ համագործակցության։ Այդ հարցում իրենց համար չափազանց հեշտ է և մշտապես արդյունավետ օրինակ Լոռու մարզի հետ համագործակցությունը։ Վերջիններս մարզի ղեկավարին աջակցության և պատրաստակամության համար իրենց շնորհակալությունը հայտնեցին։ Ինչ խնդիրներ կան գործում, ինչպես կարող են դրանք լուծվել և ինչպես կարելի է վայելել աշխատանքի արդյունքը։ Հենց սրանով է կազմակերպությունը կարևորում մարզի հետ կնքվող հուշագիրը։ Քանի որ առաջիկա տարիների համար մենք հիմքեր ենք ձևավորում, թե ինչպես ենք մենք միասին աշխատելու համայնքներում այդ խնդիրները վերհանելու, խնդիրների ուղղությամբ լուծումների պլան մշակելու եւ այդ իրականացնելու համար։ Բավականին լուրջ առաջընթաց ունենք եւ ոչ միայն վերջին 6 ամսում, այլ նաեւ առաջիկա 5 տարիների ընթացքում, որտեղ հուշագիրը հենց դրա մասին էր եւ խնդիրները լինելու են բազմաթիվ, սկսված երեխաների իրավունքների պաշտպանությունից, ինքը վերաբերվում է եւ կրթական եւ առողջապահական ծրագրերին, վերջացած համայնքային եւ տնտեսական ծրագրերով։ Ակնկալիքները բավականին շատ են, որովհետեւ արդեն իսկ մեր բոլոր կառույցները արդեն ըստ էության մտել են աշխատանքի մեջ։ Այսպիսով World Vision առաջիկա 5 տարիներին ևս կշարունակի մարզում ծրագրեր իրագործել։ Արդյունավետ փորձով կշարունակվի վաղ մանկական զարգացման ծրագիրը, որտեղ շեշտադրվում է երեխայի կյանքի առաջին տարիների ընթացքում նրա զարգացումը։ Կշարունակվի նաև առավել խոցելի իրավիճակներում հայտնված երեխաների պաշտպանության ծրագիրը։ Կլինեն ծրագրեր նաև յետասարդության համար, որը նպաստում է նրանց քաղաքացիական զարգացման ակտիվությանը, համայնքում ապրող ընտանիքի տնտեսական զարգացման մասին ևս հոգ կտարվի, և այս ամենը հանուն մարզի սոցիալ-տնտեսական զարգացման, վառ օրինակ ունենալով միջազգային կազմակերպությունների հետ արդյունավետ փորձը, այդ թվում նաև World Vision-ի։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շաբաթօրյակների ամիս Վանաձորում քաղաքապետն ու քաղաքապետանի աշխատակիցները սեփական օրինակով են հորդորում վանաձորցիներին մաքուր պահել մարզկենտրոնը։ Անի Հարությունյանն է մարամասնում։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս ապրիլ ամիսը հայտարարվել է շաբաթօրյակների և սանիտարական մաքրման ամիս։ Քաղաքապետարանի ենթաբաժինների աշխատակիցները քաղաքապետի գլխավորությամբ մարզկենտրոնի թթուջուր կոչվող հատվածում և հարակից տարածքում կատարեցին մաքրման աշխատանքներ։ Տվյալ հատվածում ընթացիկ տարում մաքրման աշխատանքներ չէին իրականացվել։ Տարածքը մաքրելուց հետո քաղաքապետ Սամվել Դարբինյանը հույս հայտնեց, որ օրեր անց նույն տարածքը նորից մաքրելու կարիք չի լինի։ Առաջին տարին չի, յուրաքանչյուր տարի ապրիլ ամիսը շաբաթօրյակների ամիս, սանիտարական մաքրման ամիս ենք հայտարարել, և քաղաքում գոյացած ամբողջ այդ ծմերվա կառնան 2-3 ամիսների աղբը միահամուղ ձևով հանում ենք, որպեսզի
սանիտարական մաքրման կազմակերպությունները, կենցաղային աղբահանությունը, տվյալ ձեռնարկությունները ավելի հեշտ կատարեն։ Ես ևս մեկ անգամ կոչ կանեի մեր ազգաբնակչությանը, որ քաղաքը չախտոտել, չկեղտոտել ավելի դրական է, քան մաքրելը։ Եկել եմ մամայի ակնեմ, մաքրում եմ քաղաքը, որերի ասում եմ կարող են տարիսվը չկեղտոտել։ Ապրիլ ամսվա միուս շաբաթ օրերին մարզկենտրոնում գործող բոլոր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցները կկատարեն մաքրման աշխատանքներ։ Իրենց հիմնարկներն ու հարակից տարածքները մաքրելուց հետո նրանց քաղաքի այլ հատվածներում կտրամադրվեն այլ տարածքներ։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մարզային լրահոսն այսօր այսպիսին էր, մենք ձեզ այսքանով հրաժեշտ ենք տալիս և մաղթում միայն խաղաղ կիրակի։ Հաջողություն։